Միշկա։ Սաբաչուկա։ Լավանսում։ Ոչ, 31-ի կամ նույն ինքը Միշոյի մասին կարող եմ ասել, որ եթե շատ աշխատի, ինչն է օրակաստը այն ճանապարհին, որ իրականում այս ամենը ես կարող եմ բացատրել այսպես։ Ահա։ Բայց ստվում է այս ամեն ինչի մեջ չի կարելի կորցնել։ Արա ծոքսը, հա։ Ասենք Քույրք էս հեպչի է։ Հա։ Ուրիք է հետքի է, ասենք։ Ասենք։ Ա, դե ոչ պեպա, ոչ երկ, հա։ Ես սաղ չպջով։ Բայց դուրը, թակյան։ Ա։ Ժամանակ, երբ չզգամ քեզ։